թափառող շների խնդիրը շարունակում է արդիական մնալ, մինչդեռ Հայաստանը նույնիսկ կենդանիների պաշտպանության օրենք չունի։ Դա իրականում մեծ խնդիր եւ մեծ հայտարարություն է, որը բերում է շատ մեծ խնդիրների, սկսած դաժանության անպատժելիությունից մինչեւ անօրինական բուծողները եւ թափառող կենդանիների գլխաքանակի ավելացումը հենց տնային կենդանիների սերունդների հիման վրա։ Մոտ 10 տարի թափառող կենդանիների ստերիլիզացման եւ քնեցման ոլորտում մենաշնորային դիրք սպահեցրած Unigraph-X ընկերության դեմ քրեական գործ է հարուցվել։ Unigraph-X ՍՊ-ում բացահայտվել է 185 միլիոն դրամի յուրացում։ Դարձել էր շների հարցը փողլևանալու լավ միջոց տարիներ շարունակ եւ պետ բյուջեից ամեն տարի կայուն գումար էր դուրս գրվում եւ որոշ մարդիկ ուղակի հարստանում էին։ Իրենք զբաղվում էին բացառապես միայն սպանդով, նրանք ոչ թե գլխականակ էին պակասեցնում, այլ գլխականակ էին ավելացնում։ Հասարակական կազմակերպ ությունը թափառող կենդանիների խնդրի լուծման տարբերակ է առաջարկում։ Երկու տեսակի աշխատանք պետք է տարվի։ Նախ պետք է վերահսկվի տնային բուծումները, այսինքն ով ուզում է, երբ ուզում է կենդանին չկարողանա բուծել, եւ պետք է մասսական ստերջացում արվի։ Հստակ առաջարկով Դինգո թիմը դիմել է Հայաստանի կառավարությանը եւ սպասում է պատասխանի։ Մենք կառավարության առաջարկում ենք, որպեսզի դրսից ավելի փորձված կազմակերպություն բերի, հա։ Մենք փորձում ենք աշխատելու կենդանաբուժների համաշխարհային ասոցիացիայի հետ, նրանք երկու անգամ եկել են Հայաստան, ստերջացում են արել որոշակի քանակի։ Միջազգային ընկերություններից մեկը, հենց կենդանաբուժների համաշխարհային ասոցիացիան, Գարնանը պատրաստ էր գալ իր հական ռեսուրսներով, այսինքն մեր պետությունից ոչ մի դրամ չէր պահանջվում, իրենք իրենց անասնաբուժներով, իրենց ռեսուրսներով գալիս էին 3000 կենդանի ստերջացնելու, մեզ համար բարեգործական էր, որովհետև Հայաստանը ոչինչ չէր ծախսելու, սակայն քաղաքապետարանը խնդիր առաջացրեց, քանի որ եթե նրանք գան ստերջացնեն բոլոր շներին, ապա ինչ պետք է աներ Unigraph-ը։ Հարցի լուծման համար կարևոր է նաև հասարակության իրազեկումն ու կենդանիների հանդեպ ճիշտ վերաբերմունքի ձևավորումը։ Շատերը չգիտեն, ասում ենք ստերջացված շուն բերենք բակ, իրենց թվում է շունը ստերջացվում, բայց խնդիրները բոլորը մնալու են։ Իրականում ստերջացված շանը կորչում են այդ բոլոր խնդիրները, կորչում է առողջության հետ կապված վտանգը, այսինքն որ քանի որ շունը պատվաստված է, ճիճվաթափված է, հետևաբար նա նաև անվտանգ է մազի առումով, կորչում են ողմակների ռիսկերը, որ բակում կարող են ողմակներ հավաքվել, եւ բոլոր այն ռիսկերը, որոնք մարդկանց հիմնականում անհանգստացնում են։ Հիշեցնենք, որ Թավշյա հեղափոխության խորհրդանիշ դարձած Անտուն Չալոն այժմ արդեն ապրում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի առանձնատանը։ Կենդանասերները վստահ են, որ երկրի առաջին դեմքի այս քալը լավ օրինակ է ծառայելու Հայաստանում կենդանիների նկատմամբ վերաբերմունքը փոխելու համար։